հարգելի գործընկեր, որ ասենք 800 000 ստացողը 10000 դրամի համար գնա այդ քայլին։ 800 000 ստացողը 10000 դրամ ավելի հայտարարելու։ Ես դեռ թեր հայտարարագրման խնդիրը, թեր հայտարարական քննարկենք այլ ձևաչափով, այլ կոնտեքստում։ Սա եթե թվաբանության հետ կապված խնդիր չկա, ես ասեմ թեր հայտարարությունը մեր հասարակական կազմակերպությունը ինչ առաջարկել, որտեղ հարկային օրենսգիրք ինքը որ ընդունվեց, բնականաբար ինքը շատ որոշակի խնդիրներ փակել, բայց հաստատ իդեալական չէ, ինքը ունի լուրջ թերացումներ, լուրջ խնդիրներ։ Այսօր մենք փորձում ենք հարկային օրենսգրքի խնդիրները նորից վերհանել, նույն տեխնիկականները չեն հաշվում, հիմնական բովանդակային կոնցեպտուալ խնդիրները վերհանենք եւ ներկայացնենք։ Այո, կա խնդիր, որ թեր հայտարարագրումը չի կառավարվում, այսինքն մարդ ավարձու աշխատողը գնում է աշխատանքի գործատուի հետ, պայմանակ, այստեղ երեք կողմ է, դիտարկենք, պետություն, գործատու եւ աշխատող։ Հնարավոր է, որ սրանց շահերը հակասեն իրար հետ, նաեւ գործատուի եւ աշխատողի։ Այն գլխից հարկային օրենսգրքի քննարկումների ժամանակ մենք էլ ենք առաջարկել, ենք շատ ասոցիացիաներ, կազմակերպություններ առաջարկել, ինչպիսի գործիքներ, ինչպիսի լծակներ ներդնենք, որպեսզի վարձու աշխատողը կոպիտ ասած ստիպի գործատուին, որ իր աշխատավարձը չհայտարարի։ Դրա ամենալավ կլասիկ լուծումը ժողովուրդ է եկամտային հարկի վերադարձներն է, որը այսօր մեր օրենսդրության մեջ մեկ դեռևս մեկ ինստիտուտով է ինքը ներդրված, դա հիպոթեկային վարկերի եկամտային հարկերն են, որոնք որ վերադարձվում են։ Ընդ որում, այս վերջում փոփոխությունով սահմանափակումներ դրվեց, որ գործարքի արժեքը պետք է 55 միլիոնը չգերազանցի, տոկոսները յառամսյակային 1.5 միլիոն, ու ընդ որում, որ օրենքի տարով դարձում ես 1 համաբար կարող ու մի քիչ է դառնում լավը։